Tarekan հաշվետվություններ աղթալայ եւ մեծայրում համայնքներում վերջինում ներկա է եղել նաեւ մարզպետ Արթուրն Ալբանդյանը։ Աշխատանքային խորհրդակցություն Վանաձորի քաղաքապետարանում քաղաքային իշխանության օրակարգում կանանց միամսյակի միջոցառումներն են ու նաեւ փողոցների լվացումը։ Ձմռան վերջին ու տարվա լրացուցիչ օրը այսօրը ծնվել է մոտ 4 միլիոն մարդ, նրանք ծննդյան տոնը նշում են 4 տարին 1։ Գարունը մի քանի ժամից անտարային ու 4 խոտածածկի հրդեհներն էլ եւ եղանակը տականա, ինչպես խուսափել կորուստներից։ Եվս 4 համայնքներում մարտի 1-ից կսկսվի Կարեն Կարապետյանի կողմից տրվող սննդամթերքի բաշխումը։ Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, բարև ձեզ։ Եվ այսպես տարեկան հաշվետվություններ աղթալայ եւ մեծայրում համայնքներում վերջինում ներկա է եղել նաեւ մարզպետ Արթուրն Ալբանդյանը։ Օրակարգում հաշվետվությունից զատ նաեւ սեփական եկամուտների հավաքագրումն է, պատմում է Անահիտ Կարապետյանը։ Մարզի ղեկավարը մեծայրում համայնքում էր ներկա էր համայնքապետի տարեկան հաշվետվությունը լսելու նպատակով։ Համայնքապետը 2015-ի կատարած ծրագրերից խոսեց, տարին ծրագրային առումով հարուստ համարելով։ Չնայած որ կարկտահարությունը զգալի վնասներ հասցրեց գյուղին, այդուհանդերձ բերքահավաքը չուշացավ, հարցունքներից էլ դժգոհ չեն, նշեց համայնքապետը։ Վերջինս հարկից ներկայացրեց գյուղում կատարված աշխատանքները, տարեսկզբին շահագործման հանձնվեց փոքր այրումի համայնքային կենտրոնը, որն իր մեջ ներառում է բուժկետ, գրադարան, գյուղապետանի աշխատակցի սենյակը, փոստը, տարածքում էլ կառուցվեց խաղահրապարակ։ Մարզի ղեկավարը ևս եղավ համայնքային կենտրոնում, ծանոթացավ ստեղծված պայմաններին։ 2015-ի տարեկան հաշվետվությանը համայնքապետը ներկայացրեց նաև անցած տարվա բյուջեի կատարողականը։ Մեծայրումի 2015-ի բյուջեի եկամտային մասը կազմում էր 25.773.900 դրամ, որից հողի հարկ 5.468.700 դրամ, գույքի հարկ 579.500 դրամ, տեղական տուր 132.000 դրամ, ընթացիկ տարվա դրամաշնորը դոտացիան 17.159.600 դրամ, հողի վարձավճար 1.985.400 դրամ, ընդհանուր եկամուտը 105% է ապահովել, 100.5% է ապահովել, սեփական եկամուտը 120.3%-ով ենք ապահովել, գույքահարկում ունենք թերացում 81.9%։ Համայնքում գործում է նախադպրոցական ուսումնական հաստատությունն, արդեն 3 տարի է երեխաների համար գործում է առանց վարձավճարների։ Բոլոր ծախսերը եւ սննդի եւ աշխատակիցների աշխատավարձերի հարցերը լուծվում է համայնքի բյուջեով։ Համայնքի գլխավոր ձեռքբերումը ջրագիծն է, ինչը երկար տարիներ համարվում էր երազանք։ Համայնքն ունի նաեւ Smart կենտրոն, կառուցված մանուկների հիմնադրամի կողմից։ Մարզպետը կարևոր է համարում նորագույն տեխնոլոգիաների առկայությունը եւ պետք է շարժվել ժամանակի հետ, ասում է նա։ Իսկ ահա սեփական եկամուտների հավաքագրման արդյունքները մշտապես կարևորելով մարզի ղեկավարը նշեց, որ հավաքագրման պայս համայնքը վերջին տարիներին 100%-ը գերազանցում է։ Համայնքապետի հաշվետվության գնահատելու հարցը նախ մարզպետը տվեց բնակիչներին, ովքեր էլ բարձր գնահատեցին համայնքապետի թափանցիկ աշխատանքը։ Մարզի ղեկավարը բավարար գնահատելով հաշվետվությունը կարևոր համարեց հատկապես համայնքում տիրող առողջ մթնոլորտը։ Գյուղում կա առողջ մթնոլորտ, գյուղը համախմբված է եւ այս առումով ծրագրերը այս գյուղում շարունակական են լինելու։ Ես համոզված եմ, որ 2016 թվականը նույնպես գյուղի համար կլինի արդյունավետ տարի։ 2015-ի տարեկան հաշվետությամբ հանդես եկավ նաև Աղթալայի համայնքապետը Հայկ Խաչիկյանը, խոսեց սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշներից եւ բյուջեի կատարողականից։ 2014-ի մենք կարծես թե այսպես իրատեսական մենք պլանավորել, 2014 թվականին 77%-ով ենք հավաքագրել, իսկ 2015 թվականին 21%-ով գերակատարել ենք ու հարկի պլանային ցուցանիշը։ Փոխմարզպետ Արսեն Դարփինյանը հաշվետվությունը գնահատելով բավարար դարձյալ հորդորեց, սեփական եկամուտների հավաքագրման ամենօրյա ուշադրությունը պետք է լինի ամենաառաջնայինը։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Մեծայրում, Աղթալա։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Լոռ մարզային փրկական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում։ Կիրակի և երկուշաբթի գրանցված արտակարգ դեպքերի մասին կզրուցենք 911 օպերատոր Անի Հարությունյանի հետ։ Կներկայացնենք մարզում ինչ դեպքեր են գրանցվել։ Երեկ և այսօր ճգնաժամային կառավարման կենտրոնում գրանցվել է հրդեհի 4 ահազանգ, դեպքերից 2-ը տեղի ունեցել Թումանյանի տարածաշրջանում, 1-ը տեղի ունեցել Ստեփանավանում, իսկ վերջինը, որը ավարտվեց րոպեներ առաջ, տեղի ունեցել Վանաձոր քաղաքում։ Բացի հրդեհները, սարկվել է նաև կենցաղային մեկ կանչ, որը տեղի ունեցել 3 Վանաձորում։ Ինչ վերաբերում է թունավորման 2 դեպքին, ապա դրանցից մեկը
սննդային էր, ունեցել էին երկու տուժած, տեղափոխվել են Վանաձոր քաղաքի բժշկական կենտրոն, վիճակը գնահատվել էր միջին ծանրության, բացի այդ երեք ուշ երեկոյան ստացվել է նաև թնավորման մեկ այլ դեպք, Շմոլ գազից տուժածի վիճակը կրկին ծանր է։ Իսկ եղանակ առաջիկա ինչպիսին է լինելու։ Օդհեղութաբանական կայանի ստացված տեղեկատվության համաձայն գարնան առաջին երկու օրերը մարզի ողջ տարածքում լինելու են արևոտ, ջերմաստիճանի բարձրացում է սպասվում, առավելագույնը մինչև պլյուս 19։ Շնորհակալություն հիշեցնեմ իմ զրուցակիցներ Անի Հարությունյանը 911 օրագրի համար այսօր այսքանը։ Շարունակում ենք թողարկում, աշխատանքային խորհրդակցություն է տեղի ունեցել Վանաձորի քաղաքապետարանում, քաղաքային իշխանության օրակարգում կանանց միամսյակի միջոցառումներն են ու նաև փողոցների լվացումը։ Այս եւ այլ մանրամասներ առաջարկվող տեսանյութում։ Աշխատանքային խորհրդակցությունն այս շաբաթ Վանաձորի քաղաքապետարանում սկսվեց քաղաքի անանցանելի փողոցների իրավիճակի քննարկմամբ։ Քաղաքապետ Սամվել Տարբինյանը նշեց, որ հալոցքներից հետո վատթարացել է հատկապես ավտոճանապարհների վիճակը։ Կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժնի ղեկավարին և համապատասխան ծառայություն մատուցող կազմակերպության ներկայացուցիչին հանձնարարել ճանապարհների ուղղման աշխատանքներ կատարել։ Իսկ փոխքաղաքապետ Նորիկ Սարդարյանին հորդորեց հայտարարել փոսային նորոգումների մրցույթի մեկնարկը։ Առաջիկա օրերին ջերմաստիճանը լինելու է 10-ից 12 աստիճանի սահմաններում, ուստի փոսային նորոգումների իրականացնելը միանգամայն հնարավոր է։ Կամ հրատապության հրատապությունից ելնելով խնդիրներ, որ մենք չենք կարա երկու երեք ամիս սպասել, թե երբ պետք է լինի այդ մրցույթը, որ կարողանա այդ հրատապ խնդիրները լուծել։ Սա մեկ, երկրորդը, ամբողջ աղբարտիկները քանդում, ցելաֆորները դուրս են տալիս, քամիներ ամբողջ քաղաքովներ տարածում։ Տարբինյանը հորդորեց թափառող կենդանիների վնասազերծման աշխատանքներն ավելի ինտենսիվ կազմակերպել բազմացման շրջանում դրանց թվաքանակի աճը կանխելու նպատակով։ Քաղաքի որոշ թաղամասերում աղբարտքերը շարքից դուրս են եկել, պատվիրված 100 նոր աղբարտքերին առաջարկվեց ավելացնել ևս 100-ը։ Դրանք կտեղադրվեն շենքերի մոտ, իսկ ոչ կենցաղային մեծ թվով աղբը այնտեղ տեղափոխողները կտուգանվեն։ Այսօր քաղաքը շրջում է հենց վարորդից է 10-12 տեղ աղբարտքերը լրիվ դատարկ դերու կողքը գցում ու գնում։ Ի վերջո մեր քաղաքացիները, որ մենակ շանտաժի համար չէ, կարող են չէ նաև մի քիչ կուլտուրական է պահպանություն անել։ Կանաչ տարածքների մաքրում, կանաչապատում, գարնան ընդառաջ բարեկարգման աշխատանքներ է սպասվում քաղաքի այգիներում ու պուրակներում, վարձակալներին գրություններ կուղարկվեն աշխատանքները սկսելու մասին, իսկ Սայատնովայի և Քիմգործարանի այգիների համար կհայտարարվի մրցույթ։ Չկարգավորվող փողոցներում ու երթուղայինների կանգառներում շուտով կտեղադրվեն ճանապարհային նշաններ։ Ուսումնասիրություններն ընթացքի մեջ են, կազմակերպությունն առաջարկները կներկայացնի քաղաքապետին։ Մտահոգիչ են սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշները, հավաքագրումը պլանից ետ է մնացել 7.1 միլիոն դրամով։ Որոշ սպորտդպրոցներում կոսմետիկ նորոգումներ են, իսկ մանկապարտեզներում և ջերմային ռեժիմը, և բնականոն գործունեությունը ամենօրյա հսկողության տակ են, զեկուցեցին համապատասխան բաժինների ղեկավարները։ Կրթության և մշակույթի բաժնի պետ Գորբադյանը նշեց, որ մեկնարկել են մարտի 8-ի տոնի նախապատրաստական աշխատանքները։ Կզարթմյանի անվան առաջին երաժշտական դպրոցում սպասվում է դասական երաժշտության երեկո։ Համայնքի ղեկավարը հորդորեց տոնական միջոցառումներ կազմակերպել նաև քաղաքի բուժաշխատողների, մանկավարժների, ինչու ոչ նաև քաղաքապետարանի ու մարզպետարանի աշխատակիցների համար։ Հերմինե Յավերյան, Նարայն Ավաքյան, Մոլորակ։ Ձմռան վերջին ու տարվա լրացուցիչ օրը այսօրը ծնվել է աշխարհում մոտ 4 միլիոն մարդ, նրանք ծննդյան տոնը նշում են 4 տարին մեկ։ Վաչե Մատինյանի անդրադարձը։ Տարին ունի ոչ թե 365 կամ 366 օր, այլ 365 օր, 5 ժամ, 48 րոպե և 46 վայրկյան։ 4 տարվա ընթացքում այդ մնացորդները միմյանց են գումարվում և համարվում է 1 օր։ Այդ օրը կցվում է փետրվար ամսին, քանի որ ամենաքիչ օրեր ունեցող ամիսը փետրվարն է։ Աշխարհի բնակչության մոտ 4 միլիոն մարդու ծնունդ գրանցված է հենց փետրվարի 29-ին, բայց հիմնականում ծնողների մեծ մասը իրենց երեխաների ծննդյան օրը տեղափոխում են մարտի 1-ին։ Փետրվարը միշտ համարվել է ամենացուրտ և վտանգավոր ամիսը, հնում մարդկանց հնահավատության համաձայն փետրվարին չվոտները, չարվոքիները սկսում են անհանգստանալ, այցելում են մարդկանց և գողանում նրանց երեխաներին։ Տոմարի մասնագետները նշում են, որ հին ժամանակներում մարդիկ ունեին վտանգավոր օրերի մասին իրենց պատկերացումները։ Մարդիկ վախենում էին նաև 5 հավելյալ օրերից, աշխատում էին այդ օրերին տնից դուրս չգալ, ոչ մի կարևոր գործ չանել և չճանապարհորդել։ Նահանջ տարին հայերի մեջ առաջացել է, երբ ընդունվել է Հուլիան Տոմարը, իսկ դրանից հետո Գրիգորյան Տոմարը, այսինքն 15-րդ դարից ոչ շուտ։ Մինչ այդ հայերը օգտագործել են լուսնային արեգակնային տոմարները, որոնք նահանջ տարի հասկացություն չունեին։ Նահանջ տարվա խնդիրը համապատասխանեցնելն է մեր տոմարի օրերն ու ժամերը իրական տիեզերական տարվան։
Աստղագետները նշում են, որ 4 տարիների ընթացքում ավելացած ռոպեների գումարից 1 լիարժեքոր չի ստացվում։ Այդ իսկ պատճառով 400 տարվա ընթացքում լինում է ոչ թե 100, այլ 97 նահանջ տարի։ Այսինքն 3 նահանջ տարի պակասեցնելով տոմարը լիարժեքորեն կհամապատասխանեցվի արեկակի շուրջ երկրի պտույտին։ Աստղագետները նշում են նաև, որպեսզի արեկակի շուրջ երկրի կատարած պտույտը լիարժեքորեն համապատասխանի իրական ժամանակին, որոշվել է, որ յուրաքանչյուր 4-ի բաժանվող 100-ամյակը այսուհետև նահանջ տարի չի լինելու։ 1800 և 1900 թվականները նահանջ տարիներ չէին, չեն լինի նաև 2100, 2200 և 2300 թվականները։ Ամառային օլիմպիական խաղեր և նույնիսկ մարզի 97 համայնքներում թիմ ընտրություններ ու նահանջ տարի յուրաքանչյուր 4 տարին մեկ կրկնվող ամենամեծ իրադարձություններն են։ Փետրվարի 29-ին ամենահետաքրքիր սովորություններից մեկը Շոտլանդիայում է։ Ըստ ավանդույթի 4 տարին մեկ այսօրը կանայք կարող են ամուսնության առաջարկություն անել տղամարդկանց։ Այս ավանդույթի արմատները ձգվում են մինչև 11-րդ դար։ Այն կանայք, ովքեր ամուսնության առաջարկություն կանեն տղամարդուն, վերջինս էլ կմերժի, ապա օրենքի համաձայն տղամարդը պետք է վարչական տույժ վճարի։ Վաչեմատինյան, Մոլորակ։ Փաստորեն գարունը մի քանի ժամից անտարային ու չոր խոտածածկի հրդեհներն էլ երբ եղանակը ավելի տաքանա, ինչպես խուսափել կորուստներից, պատմում է Անի Հարությունյանը։ Արտակարգ իրավիճակների նախարարության պետական հրդեհային և տեխնիկական անվտանգության տեսչության թիվ 1 հրամանի համաձայն Լոռու մարզային հրդեհային և տեխնիկական անվտանգության տեսչությունում նախապատրաստվել է պլան ժամանակացույց 2016 թվականին Լոռու մարզի անտարային հողերում, բնության հատուկ պահպանվող տարածքներում, գյուղատնտեսական նշանակության հողերում և բնակավայրերում բուսածածկ տարածքների հրդեհների կառավարման ազգային քաղաքականության ուղղված միջոցառումների իրականացման վերաբերյալ, որում ընդգրկված են բոլոր շահագրգիռ կազմակերպությունները իրականացվող քարոշչական աշխատանքներ ուղղված են մարզում հրդեհների դեպքերի նվազեցմանը։ Տարային ոլորտի հրդեհները բնակչության կողմից կարծես թե որակվում են որպես անվնաս հրդեհներ, որոնք որ նյութական արժեքներ չեն ներկայացնում իրենցից, կոնկրետ չոր խոտածածկույտները վառելու միջոցով, մաքրելու միջոցով վառելը կամ մաքրելը։ Հիմա ես ուզում եմ, օգտվելով մեր հանդիպման հնարավորությունից, նաև տեղեկացնել մեր ազգաբնակչությանը, որ դրանով իսկ նյութական վնաս ենք պատճառում մթնոլորտին, մթնոլորտը աղտոտվում է, նյութական ծախսերի վնասներ ենք ունենում, այդ թվում փրկարար վարչության կողմից մեքենաներ, հրշեջներ, ժամանակ, տեսչության կողմից մեքենա, ժամանակ, հրդեհների հետաքննություն, նյութերի կալում և այլն։ Դրանով իսկ մենք առաջ ունենում ենք մեր առջև նյութական վնաս, որը որ բնակչության կողմից չի նկատվում։ Լոռու մարզային հրդեհային և տեխնիկական անվտանգության տեսչության պետ Զավեն Ղևոնդյանը խնդրում և հորդորում է բնակչությանը լինել առավելագույնս ուշադիր, այլապես կտուգանվեն քաղաքացիները նվազագույն աշխատավարձի 50-ապատիկի չափով, իսկ պաշտոնատար անձինք 100-ապատիկի չափով։ Ի տարբերություն նախորդ տարվա նույն ժամանակահատվածի դեպքերի աճը գրանցվել։ Նախորդ տարի հունվար-փետրվար ամիսներին խոտածածկ տարածքներում գրանցվել է հրդեհի 8 դեպք, այս տարի դեպքերի թիվը 14-ն է։ Չի նշանակում, որ խոտածած տարածքները մաքրելը ինքը իր մեջ առաջ չի պարունակում, նա հենց ստեղել, հենց այս հոդվածով էլ նշված, որ այրելը ինքը իրանից պատուշելի միջոցառ վարչական տուժ կիրառելու իմաստով։ Լոռու մարզային հրդեհային տեսչությունը զգուշացնում է, որ տեսչության կողմից ստուգումները դադարեցվել են մինչև ընթացիկ տարվա 2-րդ եռամսյակը։ Հրդեհային տեսչության կողմից այցելող յուրաքանչյուր պաշտոնյայի օբյեկտներում, շահագործվող օբյեկտներում պահանջ են նրանց անձի պատկանելության վերաբերյալ հաստատող փաստաթուղթ և համապատասխան հանրարական ստուգում կամ հետադրություն անցկացնելու վերաբերյալ։ Անի Հարությունյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Եվս 4 համայնքներում մարտի 1-ից կսկսվի Կարեն Կարապետյանի կողմից տրվող սննդամթերքի բաշխումը, այժմ հայտարարություն այս մասին։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի տաշիրի գրասենյակից տեղեկացնում են, որ Ստեփանավան քաղաքում սննդամթերքի բաշխմանը զուգահեռ մարտի 1-ից օգնության տրամադրումը կմեկնարկի նաև տաշիրի տարածաշրջանի Ձորամուտ, Պետրովկա, Արծնի և Ապավեն համայնքներում։ Այս թողարկման համար այսքանը, շարունակեք դիտել Ֆորտունան։